Når lesse meg i Neo-Karbantarkel ara Saratelyani harortume, դուս եկել ուրեմն ձերբակալությունից հետո, որոշել աս բարվի քաղաքականությամբ ու ասում էր, որ ես գեղցի բոզի տղեն Նիկոլը քաղաքական հետապնդումներ է իրականացնում, ուզում է բանտարկի հոդվածներ սարքի, դատեր բացի քաղաքական օպոնենտների նկատմամբ նրանց, ում ուզում է քաղաքականությունից ու հասարակությունից մեկ ուսասնի, ու ճիշտ ասում, այտենց են անում, բայց ինձ օրինակ հետաքրքիր է, ասենք ես գեղցի բոզի տղեկն եմ այտենց անում, բայց որ իմ վրա քաղաքական հոդվածներ էին սարքում, ասենք իրանց գեղցի բոզի տղա աներ, մաներ ու մնացածը, որ իրանց փող էին տալիս, որպեսզի իրանք իրանց ֆեյքերով ինչ գյոթություն ասես իմ դեմ անեն, խոսեն, հաչան, ծածկեն, ծածկա դմփոց անեն իմ դեմ, օրինակ հոդվածներ դնել է 2005 թվին Զենք զինամթերք Երևանում, մի տարի հետո Լոս Անջելեսում դաշնակներին մորպուց անելու հոդված, հիմա 5-ը հոդված վրեց, դրած 2-ը հելը մնացած, ես ամեն ինչը, ես սրանք տենում են որպես նորմալ, համեմատելով այն ինչ իրանց դեմ են հիմի անում, ասինքն ուզում եմ հասկանամ, էլի դա հանցագործություն է, երբ որ դա Միշիկի, Միուսի ես սրանց թայֆի ու մնացածի դեմ արվում, բայց հանցագործություն չի, երբ որ իմ դեմ արվում, եթե սրանք հասկացել են, որ սա հանցագործություն է, հիմի սաղ թայֆով, Միշիկով, բանով, մնացածով, պետք է ներողություն խնդրեն, մի հատ հայտարարություն անեն, ներողություն խնդրեն ինձնից, եթե չէ, ուրեմն կունեմ Նիկոլի Եշմերը, որ սրանց բոլտու գայքիքը չի ձգում, մինչը վերջում մերները չի քնում, այդ դրա համար ապետ դիկտատորը, որպեսզի ես համ Նիկոլի մերը կունեմ համ սրանց։